Բարգելյուն կնդիրներ Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայցնում զայնագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից։ Սիրելի ու կնդիրներ Վեմ ռադիոկայանը եթերում են արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը եւ հարս Սարգսակ Նալչաջյանը։ Այսօր կզրուցենք գովեստերի եւ շողոքորթության մասին։ Օժնեցեք Տեր այդ։ Աստված օրհնի։ Տեր, մեր եկեղեցու զսղչման բանաձևում իթիւս բազմատեսակ այն մեղքերը խոստովանում ենք, որ մեղանջել ենք նաև շոկմոկությամբ, քսու դատարկաբանությամբ կամ ժամանակակից արտահայտությամբ թարգմանությամբ շողոքորթությամբ։ Որն է այս մեղքի էությունը, ինչով է այսինքն այն շեղված աստվածային կամքից եւ ինչպե՞ս է հայտնի դրա արդար եւ մեղք լինելը։ Շողոքորթությունը ոչ միայն հոգեվոր yezrabանության մեջ, այլ նաև աշխարհիկ մտածողության մեջ համարվում է ոչ լավ բան, ըգամ ասած։ Այսինքն շողոքորթողը կամ այսպես կեց գովեստներ կատարողը ըգամ ասած ինքը կեցում է իրականությունը եւ փորձում է այդ գովեստներով կամ այդ անձի նկատմամբ արված որշակի կեց, այսպես ասած բարձրախոսություններով ինչ որ բան շահել, այսինքն շողոքորթության յետևում կամ կծնանկի եթե ես ոնց որ նույն շողոքորտությունն է, մի այլ ծայրահեղ տեսակ, կա ինչո՞ շահադիտական նպատակ։ Դա հենց այնպես չի կատարվում։ Իհարկե, կան դեպքեր, երբ որ դա արդեն վերածվում է սովորության եւ արդեն դառնում է ընդհանուր հարաբերությունների նորմը։ Դա monomial-ը, երբ որ մարտկային հարաբերությունները սկսում են անկողվել կեղծիքի մեջ կամ հասարակությունն է սկսում խորապես անկողվալ կեղծիքի մեջ, аப்பா կարող ենք ասել որ այդ դեպի բարձրերը ուղղված շողոկորտության, կեղծիքի եւ քծնանքի աստիճանը սկսում է ավարալ բարձրանալ նավանավանդ երբ որ բարձրերի կողմից դա դիտվում է որպես իրենց այդ հարաբերության նորմա ասինքն այսպիսի բաները հասարակական կյանքում էլ շատ արդատավոր են իսկ հոգեոր տեսանկյունից դա միանգամայն մահացու բան է որովհետեւ այս մասին հայտերը բազմաթիվ զգուշացումներ են անում։ Ուրեմն մենք եթե քննարկում ենք շողոքորթույցի երևույթը, երկու ասպեկտ պետք է նկատի ունենանք. մեկ շողոքորթողին եւ մյուսը շողոքորթվողին։ Եթե շողոքորթողի, այսպես ասած, իրադրությունը միանգամայն པարզ է, այսինքն ինք ունի որոշակի նպատակ այդ կծնանքներով եւ շողոքորթությամբ որոշակի բանի է ուզում հասնել, այսինքն ակնկալություն ունի դիմացինից, ապա շողոքորթվողի դերը Է, որ ու յան մահի տարը հոգեորտեսանկյունից որովհետեւ եկիղեցու հայրերը ասում են որ վայ այն մարթուն, որի մասին մտածում են ավելին, քան ինքն է։ Իսկ ինչպեսին է մարթու վիճակը առհասարակ։ Մարթու վիճակը խորապես դժբախտ վիճակ է, նամանավանդ եթե մենք նկատի ունենք, որ մարթը դարձել է վերշնականապես չարի եւ մեղքի գերի։ Որեմն մարդու միջիակա ոչ միայն գովեստերի արժանի չէ, քանի դեռ ինքը մեղքերի մեջ է, այլ նույնիսկ ողբի է արժանի։ Ինչի մասին խորապես ներկայացում է Գրիգոր Նարեկացին իր մատյանում։ Ուրեմն մարդը փոխանակ զղջյա ողբա իր իրավիճակի համար եւ փորձի ազատագրվել այդ վիճակից ինքը կատարելապես շրջում է այդ իրավիճակը փոխարինել ճիշտ հակառակով։ Այսինքն խոսում է չկենտրոնանալ իր ներքին իրավիճակի վրա, այլ անընդհատ այդ իրավիճակից խուսափել իրեն կերակրելով գովեստերով, զանազան կծնանքներով, գովեստերով եւ մեծարանքներով։ Եվ եթե մարդը սովորում է այսպիսի վիճակի, ապա դա ամենածանր վիճակներից մեկն է, ընդհանրապես հոգեոր հայտ մարդը ընդհանրապես կտրված է հոգեոր գիտակցությունից եւ ընդհանրապես եկեղեցու հայրերը ասում են որ փախիր գովեստներից ինչպես մահացու թույնից այսինքն ամեն մի գովեստի ընտունում ըստեյցյան դա քո եսի կերակրումն է եւ դա փախուստ է աստոպարքից դու աստոպարքը չփնտրեցիր ընդհանրապես քրիստոնեական կյանք եթե մենք բնութագրելու լինենք դա աստոպարքի որոնումն է եւ ասեմ ինչպես կարող եք ասել որ դուք հավատում եք Եթե փարգեք ворսում մի միանցից եւ չեք փնտրում այն парքը, որ գալիս է միակ Աստծոց, ուրեմն քրիստոնեական կյանքի բուն նպատակը փնտրելն է այդ парքը, որ գալիս է միակ Աստծոց։ Եթե մենք մի միանցից ենք, փարգворսում, ուրեմն դեր մենք հավատքի Պատմության շողոքորթություն ընթնող մարտը նաև հպարտության мәղքի մեջ է ընկնում, ্সেփական անձը բարձրացնելու։ Ահա, շուշտ, ոչ միայն բարձացնելու, այստեղ զուտ բարձրացնելու հարց չի, այստեղ փառավորելու հարց է։ Այսինքն Աստվածային ցարքավիճակի մեջ մցնելու հարց է։ Այստեղ կարող են խոսել հավատքի իսպար բացակայության մասին, որ մարտը կարող է արտակնապես ասել, որ ինքը հավատում է Աստծուն, բայց իրականության մեջ ինքը ուզում է իրեն փառավորել այս սարսափելի բանը ինքը չփնտրեց այդ միակ աստծո парքը եւ դրա համար դեր ասում եք ինչպես կարող եք դուք ասել որ դուք հավատում եք որովհետեւ երբ որ դու ասում ես որ հավատում եմ դա ոչ միայն ինչ որ գիտակցական համոզմունք է որ դու հավատացիր որ աստված կա եւ այլն այսպիսի բաների երբ որ դու ասում ես որ ես հավատում եմ դա նշանակում է որ դու աստծո փարգնես փնտրում դա շնորհակալությամբ կատարելապես օտարացում այս, այս աշխարի իրողություններից իսկ այս աշխարի իրողությունները հայտնի են թե ուր են տանը եւ այս աշխարի իրողությունների ամենամահապեր սլակներից մեկը հենց գովեստներն են որի մասին հայրերը ասում են որ խիստ պետք է զգուշանալ գովեստներից առհասարակ քրիստոյան պետք է խուսափիկովեսներ ընդունելուց եւ նաեւ ես կարծում եմ որ շատ լուրջ հարցեր էստեղ կան, թե երեխաների դաստիարակության, խնդրում եւ ընդհանրապես հարաբերությունների խնդրում նաեւ կապված մեր ազգային նկարագրի հետ։ Պետք է մի փոքր զգուշ լինել այս խնդրում։ Տեր է, ուրեմն բացի շողոքորտությունից դուք հիշատակեցիք նաեւ գովեստի մասին, որից եկիղացու հայրերը խրատում են փաղջել։ Ինչով է գովեստը տարբերվում շողոքորտությունից, թե այն նույն բանն է։ Եվ եթե տարբերվում է, ապա արդյոք նույնպես մեղք է որը ման եթե շողոքորդությունը կատարելապես բացասական երանգ ունի։ Апа գովեստը կարող է ունենալ եւ իրական հիմք եւ ոչ իրական հիմք։ Այսինքն կարող ես մարդun էսպես առանց իրական հիմքի գովել, որը կդառնա արդեն շողոքորդություն կամ կծնանք, բայց կարող ես նաեւ մարդun գովել որևէ բարի գործի համար, որևէ լավ, որև լավ գործի համար եւ այլն։ Քրիստոնեությունը ասում է որ դրանից նույնպես պետք է խուսափել։ Եվ բոլոր բարի բաները վերագրել Աստծուն։ Քրիստոնեությունը, որովհետև մեզանից պահանջում է սեփական եսի ուրացում, հեռանալ եսի բոլոր դրսևորումներից եւ կատարելապես փնտրել Աստուհի։ Քրիստոնեությունը մեզանից պահանջում է հոգով աղքատացում, այսինքն թոթավել բոլոր աշխարհիկ იროղություններից ի վྨխքի բոլոր հնարավոր պոտենցիալ վիճակներից որ կարող են աշխարում գտնվել դրա համար նույնիսկ բարի բանի համար գովելը մարդուն կամ գովեստներ ընդունելը միգուցե գովող է այստեղ ոչ այդքան խոցելի վիճակ, խոցելի վիճակում է որքան գովեստ ընդունող այո դու կարող ես որևէ լավ գործի համար գովել Կամ ինչպես օրնակ, ասենք, ծույրերն էին աղաղակում, երբ որ նրանք բժշկվեցին տիրոջ կողմից, եւ նրանք ողակի փառավորում էին աստծուն բարի գործերի համար։ Իսկ այն հնարավոր է, որ մարտը այդպեսի բան անի, բայց գովեստներ ընդունողը ինքը ոչ այդքան լավ վիճակում է, որտեղ ինքը, եթե սողորեց դրան եւ ինքը սկսեց դրանով կիրակրել, իրեն ինքը դառնում է շատ խոցելի ճարի կողմից։ Նամանավանդ որ մարտը ունի շատ լուրջ հպարտության խնդիր այդ հպարտության խնդիրը առաջացել է մեղքի անկումով։ Դա մարդու սկզբնական վիճակի հետ կապված լուրջ հարց է։ Մարդու ընդհանրապես մեղանչական այս բնության հետ կապված լուրջ հարց է։ Եվ ամեն մի այսպիսի բան սուղակի տանում է Եսի եւ հպարտության գրգռման և մարտը սկսվում է արդեն բոլոր բարիկները եւ առաքինության բոլոր ցորը իրեն վերագրել։ եւ այդ վիճակում նա կատարելապես կտարվում է հոգեոր գիտակցությունից։ Ուրեմն կան այսպես կոչված ցախակողմյան փորձություններ եւ աչակողմյան փորձություններ։ Ցախակողմյանները մեզ ներկայանում են կատարելապես չարտեսքով։ Իսկ այն ակնհայտ է որ դա չար է, ինքը ուղագյուն ներկայանում է քեզ։ Եվ դու կամ պայքարում ես աստուոգնականությամբ, այդ ճարի դեմ կամ անզոր ես պայքարելու։ Այսինքն ճար խորուրթի դեմ նկատի ունենք, ճար խորուրթի դեմ։ Բայց երբ որ դու արդեն հայտնապես սկսում ես զատորոշել, զախակոգմյան փորձություններ, այսինքն այլևս չես ընդունում այդ խորուրթները կողմեջ, այս անգամ Սուրբ Եվա գրեսպոմտացին ասում է, որ ճարը հայտնվում է աչակոգմյան փորսոցian տեսքով, այսինքն բարի բաներով քես գովերքելով, օդ ու հասել է արդեն բাবականին լուրջ աղոտքի աստիճանի, առաքինության աստիճանի երկար ծոմ է սփահում, բախ կես սփահում եւ այսպիսի բաներով չարը սկսում է գերակրել մարդուն եւ հանել հոգեոր վիճակից։ Եթե գովեստ ընդունողը միշտ խոցելի վիճակում է, ապա գովեստ տվողի, գովողի կողմից որն է թույլատրելի սահմանը գովեստի <N -där> Կա դեռ կան բացառիկ դեպքեր, որոնց մասին եկեղեցու հայրերը խոսում են, որ երբ մարդը շատ անկճված վիճակում է գտնվում, երբեմն որոշակի քաջալերանքի խոսքերը կարող են օգտակար լինել, այսինքն երբեմն պետք է իղբորը քաջալերել, եթե ինքը վհատության մեջ է գտնվում։ Ուրեմն այսպիսի բաները ցույցադրել են, տեսեք քաջալերանք կա խոսնով դիմացինի վիճակից ինչպիսի վիճակում է դիմացինը գտնվում օրինակ ասենք եթե մարդը հիվանդ է նա քին բանական համակարգում մեր հատկապես հայկական քինի չի թույլատրվել բայց հիվանդության բaragային արդեն թույլատրվում է որովհետև դա արդեն կազմորման միջոց է ուրեմն երբեմն վհատության մեջ գտնվող կամ հուսահատված մարդուն երբ որ ասում ես որ դու վ արարած ես որդոստո պատկերն ունի նմանությունն էս կերն որ դու պետք չէ հուսահատվես, այլ պետք է հավatք ունենաս եւ պետք է գիտակցես, կո արժանավորությունը եւ այլն, այսպիսի բաները կարող են մարդուն օգնել, բայց սրանք բացառիկ դեպքերում են եւ ամեն դեպքում ուրեմն պետք է խորագետ լինել, թե ինչպես էս դա կատարում։ Ուրեմն քաջալերանք, այսինքն մարդուն առավել ծայրահեղ վիճակից փրկելու համար այլ բան է։ Գովեստը այլ բան է, քծնանքը եւ շողոքորտությունը այլ բան է։ Իսկ ծնող զավակ հարաբերություններում գովեստը ինչ չափով է ընդունելի, խրախուսելի։ Այստեղ շատ մուրբ պետք է ճափանի ճ ներդվեն։ Ես կարող եմ ասել, որ մեր հայկական ընդհանուր պես մտածելակերպի մեջ այդ գովերքում կամ սեփական երեխաների կամ ծնողների գովերքելը եւ այլն եւ այլը շատ արմատավորված մի բան է որ այդքան էլ դրական չէ եւ շատ բացական ինքը դրսեւորումներ ունի դա եւ երեխաների հոգեբանության վրա է ազդում հատկապես մեծ տարիքում եթե փոքրուց նրանք սովորել են այդ գովեստները ընթնելուն եւ այլն մենք արդեն ասացինք որ դա շատ լուրջ խնդիրներ ունի այդ գովեստները খ্রিস্টանություն հետ եւ երեխան մեծ տարիքում ինքը կարող է լուրջ հոգեոր պրոբլեմների մեջ հայտնվել հոգեբանական պրոբլեմների, աշկանդումների մեջ հայտնվել, ըստուբ ոչ թե մինչեւ հոգեկան շեղումներ, որտեւ մարդը իրեն համարում է ավելի խելոք, քան մյուսներին, ավելի տաղանդավոր, քան մյուսներին եւ այլն եւ այլն։ այլ, Մեծահասակների պարագայում դա ուղղակի հասնում է անհետេទ ծայրահեղությունների, օրինակ գենաց խոսության, ասենք այդ սովորույթը որը մեզ մոտ կա ստեյցիան ի՞նչ է այդ կենաց խոսությունը շատ հաճախ ուղակի գովեստների շրջալում մեկը վերցնում է բաժակը վեր եկenum ու սկսում է գովել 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 գովեր քովնել համառորեն նստում եւ ոչ մի ձայն չի հանում եւ երբեմն այդ կենաց խոսության այդ ամբողջ սցենաները ուղակի դառնում են անտանելի նույնիսկ ես չեմ կարծում որ դա լուրջ հայկական սովորություն է Հստերեւութին դա ինչ որ կովկասյան մի սովորություն է որ թափանցել է մեր մեջ, ասեմ ինչի որտեւ արև մտա հայերի մոտ։ Ի՞նչ կա դա։ Իսկ ինքն իրեն գալիս են Հայաստանում են այդ պրակտիկան անցնում։ Ի՞նչ կա այդ սովորությունը։ Եվ երբեմն դա ողակի վերածվում է շատ տահաչ եւ անտանելի անախորշ մի երևույթի, երբ որ սկսում են չափազանց մեծ արումներ եւ այլն թաթերական մի ներկայացման է վերածվում որից պետք է անշուշտ հեռու մնալ եւ դա նորից եմ ասում որևէ կապ չունի այդ կենաց խոսությունները, մեր քրիստոնեական ինքնության, մեր ընդհանրապես անցյալի, մեր ավանդության հետ։ Մենք պետք է փորձենք մեր ավանդական երբերը վերականգնել։ եւ նաեւ իհարկե ընտանեկան հարաբերությունների մեջ հարգանքը այլ բան է, ճշմարիտ դաստիարակությունը այլ բան է, անհարգի գովերկությունները այլ բան են։ Դերեջը Պոռոս Արաքյալը Արիոպագոսի իր քարոզությունը այսպես սկսեց. «Օ Վաթենացիներ, տեսնում եմ, որ դուք ըստ ամենայնի կրոնասեր եք, այսինքն ունկնդիրներին հաճելի գովեստի խոսքեր ասած, կամ պեստոս կուսակալի այդ խոսելիս դիմում էր այսպես, ով գերազանց է պեստոս, այսպիսի տիտղոսով»։ Սրանք դիմացինի անձը բարձրացնող արտահայտություններ են, սակայն սրանք ի ժամանակ նաև սուր փոխուց ներշնչված խոսքեր են, քանի որ Պողոս Առաքյալը կարոզում էր, հենց Սուրբ ոգով ներշնչված, եւ որընցում չի կարող՝ մեղք կամ մեղքի կա, մեղ voirs են նշույլ լինել։ Ինչով են օրինակ Առաքյալի այս խոսքերը արդարացի եւ ինչպես կփաստեք, որ մարտահաճույցունից օրինակ զերծ են։ Էդեգ մարտահաճույցյան նշույլ անգամ չկա, մենք պետք է նայենք հարգանքը անհարկի գովեստից։ Այսինքն մարտու նկատմամբ քրիստոնեությունը պահանջում է հարգալից վերաբերմունք։ Այդ հարգալից վերաբերմունքը նաև կարող է արտահայտված լինել երբ որ մարդ կան ասում է իրականություն այսինքն Պողոս արաքյալը երբ որ ասում էր որ ես տեսնում եմ որ դու, դու իսկապես աստված ասերեք նա չեր կեղծում այդտեղ իրականությունը նա ասում էր մի ճշմարտություն եւ իսկապես ատենացիները սիրում էին իմաստասիրություն սիրում էին ճշմարտությամբ ընտրում եւ այդտեղ ինքը Պողոս արաքյալը տեսնում էր աստված սիրության տար Եվ ինքը չեր կեղծում իրականություն, ասում էր ճշմարտությունը։ Եվ այդտեղ նույնիսկ գովեստի պահել չկա, դա հարգալից արտահայտություն է քո լուսարանի հանդեպ, եւ նաեւ դա ինչ որ առումով դուր է բացում, որպեսի նրանք առավել ուսադիր լինեն այն խոսքի հանդեպ, որը որ պետք է քարոզեր Պողոս Արաքյալը։ Եվ նաեւ դա պետք է արտահայտված լինի որը վերաբերում արդյոք նկատմամբ վերաբերմունքի մեջ։ Եթե այդ մարտը ունի կոչում, պետք չի արհամարել կոչումը։ Այսինքն, եթե մարտը կուսակալ է կամ մարտը ինչ որ աշտոնիա է կամ մարտը հոգեվոր մի աստիճան ունի եւ այլն, որը նրան տրված է, եւ պետք է հարգել այդ աստիճանը դրանով, դու հարգանք ես արդեն ցույց տալիս ոչ միայն այդ մարտու նկատմամբ այս նաև այն համակարգի նկատմամբ այն հաստատության նկատմամբ որը ներկայացնում է այդ մարտը ասենք օրնակ հոգեվորականներին գույցուն ունեն դիմելու ձևը մարտիկ շատ հաջող չեն հասկանում որ այդ դիմելու ձևը հարգանք է ոչ թե այս կամ այն մարտու անձի նկատմամբ այլ դա հարգանք է առաստված որթե եթե դու համարում ես, որ այդ մարտը վրա դրված է օծում, Աստվածային օծում եւ ձեռնադրություն ունի այդ մարտը, այսինքն այդ մարտը ունի մի բան, որը իրենը չէ, այլ ինքը ստացել է Աստուծից, ուրեմն դու հարգանք ես տալում դրա նկատմամբ։ Դա անձի գովերգում չէ, որովհետեւ երբ որ դու ոքին ասում ես հայր Սուրբ կամ Տեր հայր կամ Սրբազան հայր, Ական հայտուրեն հասկանալի է, որ սա մի բան է, որը ուղղված է առաստված։ Դուդը ասում էս նրա համար, որովհետև ինքը ունի իր վրա դրված աստվածային որշակի շնորներ, շնորհաբաշխություններ ունի։ Եվ դուդը անում էս հանուն Աստծո։ Եվ սա ոչ թե մարդ ու գովերքում է կամ մարդ ու ինչ-որ բարձացումը, այլ ու գովում էս Աստծուն։ Սա այլ բան է, սա հարգանքի առաստված։ Եվ երբեք դա չպետք է վերածվի մարդահاجություն այստեղ ամենասարսափելի բանը որ դա վերածվում է արդեն մարտա հաճոյության մարտու շողոքորթության եւ դա դառնում դա է նորմալ հարաբերությունների մեջ դա լրիվ այլ բան է դրա ծայրահեղ դժseoրումն է մարտու նկատմամբ հարգանքի արդեն ծայրահեղ դժseoրումն է զանազան հերահար նպատակներով որը որ, որ հաճոյանում է նրա համար դա որոշակի ինչ որ նպատակներ հետապնդելու ինչ որ խնդիր կա, իսկ արդեն այն հյուսին դա կարող է տանել ընդհանուրապես հոգեկան խախտման եւ հերացնել առասարակ ճշմարտությունից։ Դեր երբ մարդը որևէ մեկից բարիքներ է ստանում, բնական արձագանքայինը որ շնորհակալություն հայտնել եւ հայտնելով հաճախնշում է, որ դիմացինի առած այս այս բաների համար է շնորհակալ։ Այսինքն որ գիտակցում է նրա առած լավությունը եւ դա մեղ չէ ընդհතරակը երախտագիտություն ը սերկայն օրինակ փողոս արաքյալին ամբաստանող հрьяները այսպես էին ասում ֆելիկս կուսակալին այս ազգը բազում խաղաղություն է գտել քո շնորհիվ եւ գործերի կարգավորություն քո խնամքի պատճառով ամեն բանի համար եւ ամենուրեք քեզանից շնորհակալ ենք ով գերազանց է ֆելիկս եւ մեծաբեսโก եւ այլն նմանատիպ խոսքեր ինչպես տարբերել երախտագիտության խոսքերը շողոքորտությունից գիտեք երբեմն հաճախ կարող են ստեղծվել այնպիսի իրավիճակներ, որ արտակոչ չտարբեր է, այս դա շողոքորթություն է, թե իսկապես երախտագիտության հայտնում։ Այդտեղ պետք է արդեն հոգևոր տեսողություն է սպaragային, մենք գիտենք, որ դա շողոքորթություններ հրյաների կողմից, որտեվ Սուրբ Գիրքն է այդպես մեզ ներկայացնում, որտեվ իրենք ունեն այլ նենք նպատակ, բայց երբեմն դա այդքան էլ տեսանելի չէ։ Եթե դու չես կարող տարբերել Եվ ուակի հոգևոր տեսողություն է պետք դրանք իրարից զանազանելու համար։ Հոգևոր լույս տեսողություն է պետք։ Բայց միևնույնն է, կա էսպես ամենաապահով ճանապարը՝ առհասարակ դրանից զերծ մնալ, հեռանալ դրանից։ Առանց նույնիսկ քնելու, դա բարի նպատակով է թե չար դիտավորությամբ։ Որտեւ եթե դու հեռանում ես գովեսներից առհասարակ, ոิลปես անխոցելի, անխոցելի է, խոնար մարտը ինքը անխոցելի է։ Հայերը շատ պատկիրավոր օրինակ են ելեր որ ընդհանրապես օթոմ կամ բազմաթիվ նետեր, որ այսու այն կողմ են գնում։ Խոնար մարտը անխոցելի է, որովհետև ինքը բոլոր նետերից ցած է գտնվում։ Այսինքն իր այդ մանկարդակի վրա ոչ մի net չի գնում։ Ինչի՞ չտեղափոխվել դեպի ապահով դաշտ, դեպի, դեպի արխունի ճանապարհ, արխայական ճանապարհ։ Իսկ այդ արխայական ճանապարհը խոնահրության ճանապարհն է։ Խոնարությունը մարդու էության ամենամեծ բարձացումն է, չկա ավելի բարձր բան, քան խոնարվելը։ Նա ով ուզում է առաջինը լինել, նա պետք է լինի վերջինը։ Նա ով ուզում է հասնել երկնքի արkhայական անհասանելի բարձրությանը, ինքը պետք է ինքը վերջ խոնարվի, ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոս մեր փրկության համար ին իր անհասանելի բարձրությունից 106 մեր նվաստության մեջ դեր է շողոքորտության վնասների մասին Պողոս Պատրիարք Ադրիանոսը գրում է որ դա նշանակում է ծշնամություն ծածկել բարեկամության խողով եւ դիմացինին գցել որոգայթի մեջ։ Եwebp ժողոքորթ մարթը օրինակ խոսում է ոչ թե ճշմարիտը, այլ ինչպես հաճելի, ասենք իշխանի կամքին, այդպեսով աղավաղում է ճշմարտությունը։ Եվ դժվար է խոսապել նրանից, որ ազնիվ մարթը տեսնելով, որ ղեկավարները սովորաբար առավել բարձրացնում են ժողոքորտերին, ինքը եւս չսկսի ժողոքորթությամբ զբաղվել եւ այս acts-ը վարակի նման տարածվում է ամենտեղ ժողոքորդության հոգևոր վնասների մասին դուք արդեն խոսեցիք։ Կընդրեմ եւս մի երկու խոսք, քանի որ մեր ժամանակأسուղը ժողոքորդության հասարակական վնասների մասին եւ ինչպես խոսալ դրանցից։ Այդ մասին էլ խոսեցի ես արդեն այդ հասարակական կյանքի վնասների մասին հենց սկզբում եւ մի անգամ եւս ասեմ, որ դրանով երբեմն համակվում է ամբողջ հասարակությանը վերևից ներքև։ Այդ շողոքորթության, այդ գերց հարաբերությունների ախտով։ նամանավանդ երբ որ ճիշտ նկատեցիք դուք դա պարտադիր նորմայի վերևինների կողմից իրենց հետ հարաբերվելու համար։ երբ որ դա պարտադիր է, այդտեղ շատ անհանգանի վիճակում են հայտնվում ներքևինները։ որովհետև եթե դա նրանք չանեն կամ կկործեն իրենց աշխատանքը կամ ինչ-ինչ վնասներ կգրեն, եւ ստիփած դա անում են մինչ վերևինները միշտ պետք է դիտակցեն եւ այս մակրության, այս ինպուլսը պետք է գա վերևից, որ չի կարելի այդպիսի բան անել, որ դա տանում է ընդհանրապես հասարակական կյանքի այլասերման, մարդկային հարաբերությունների այլասերման եւ հասարակությունը անկանխումե կեղծիքի մեջ, կեղծիքի մեջ եւ մարդիկ սկսում են կեղծիքով կերակրել։ Ինչ կա մի բան, որ այդքան դատապարտված լինի ավետարանում տերունական ուսուսումների մեջ, քան կեղծիքը ամենի 4 դատապարտեց կեղծիկը։ Ոայ ձեզ կեղծավորների դիտ այդ վայերի մեջ։ Ինչքան է տերը դատապարտում կեղծիկը։ Որտեվ կեղծիկը դա նշանակում է մի բան, որը արված է բացարձակապես ճշմարտության դեպ։ Ճշմարտության խեղաթյուրում, ճշմարտության այլասերում։ Եվ դա հենց ճարի գործունեության հիմնական մեթոդն է։ Ասքան ճարը ոչ թե ներկայանում է ինքը բացարձակ ճարով, ճարի բնությունը մենք գիտենք, որ ինքնին բարի է, այլ ճարը խեղաթյուրում է ճշմարտությունը, ինքը ծրմրած, խեղաթյուրած եւ շրջած ճշմարտության մեջ ներկայացնում, ինքը մեզ ներկայացնում ինք է ճշմարտության պատրանքներ, ճշմարտության կեղծիկներ։ Եվ դրանով մոլորեցնում է մեզ։ ՈրUME յուրաքանչյուր մարդ որը զբաղված է կեղծիկով կամ այդ կեղծիկի ներդրմամբ Մարդկային հարաբերությունների մեջ ուրեմն ինքը դառնում է խաղալիք Չարիի ձեռքին։ Նույնիսկ եթե ինքը իր արտաքին կյանքում կամ իր հայացքների մեջ եւել են մերժում է Չարիքը, որպես այդտիսին, կամ ձևանում է որպես առաքինի։ Հիմա Փարիսեցիները բավականին առաքինագործ մարդիկ էին ասենք են հարգում են օրենք եւ բծախնդիր են ընդհանրապես իրենց ավանդության մեջ, իրենց warku barki մեջ, բայց ները խորապես դատապարտեց նրանց, ասելով որ դուք խորը կեղծիքի մեջ եք գտնվում։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ նույնիսկ արտաքուստ հարգելով որոշակի կանոններ, դու կարող ես հայտնվել այդ կեղծիքի շողոքորթության և Որսเวลչարի կողմից։ Ուրեմն պետք է շատ զգուշ լինել և հարգել թե ճշմարտությունը, և մարդկային հարաբերությունների ողորմությունը, և ընդհանրապես մարդու էությունը և մարդու վեհությունը։ Երբեք պետք չէ ստիպել մարդուն որ մարդը մեղանչի իր էույթյան եւ ճշմարտության դեմ եւ գնա այնպիսի բաների, որոնք թույլատրելի չեն քրիստոնեական կոգմից։ Եվ ասեն, որ ոչ միայն այսօրվա մեր հասարակության մեջ, ընդհանրապես, ասենք ամբողջ աշխարում արդեն մի դիվային համակարգ է ստեղծված։ Ամբողջ աշխարով մեկ այս գովազդներով, գովերգումներով, օրինակ արդյոք մտան հասարակության մեջ պետք է լավ գովել իմաստը։ Էս էլ արդեն մի ուրիշ ծայր է, որթե արդեն դիմացինիտես ու գովում, արդեն ինքնագովերքի համբես զբաղված։ Եթե դու քեզ լավ չգովես, ուրեմն դու ոչ մի բանի պետ չես։ Դու կարող ես լինել մի շատ տաղանդավոր, ասեն գիտնական, բայց քեզ գովել չի իմանաս ամենեթե դու քեզ գովել չգիտես, այսինքն քեզ ներկայացնել, քեզ ծաղկել չգիտես, այսպես ասած, դու որևէ մեկի պետք չես, այնտեղ ընդհանրως նորմալ դա է։ Եվ ընդհանակառակը շատ ավելի մեղմ տվյալներով մեկը ոսենք իր կարողություններով, որը լավ գիտի իրեն գովել, նա կարող է անհամեմատ ավելի առաջ գնալ, քան ավելի բարձր ունակություններով եւ կարողություններով օժտված անձնավորությունը։ Ուրեմն ամբողջ հասարակության մեջ ներդրվում է այս համակարգը, կամ ասենք եթե Աբրանքի ծախում պետք է այդ աբրանքը գովազդես երբեմն ակնհայտ կեղծիկների եւ խաբեություն հասնելով եւ այլն մեր եթերն էլ հեղեղված է այդ գովազդների սուղակի անտանելի աղմուկով որ հերոստատեսությունը միացնում է սարսափելի աղմուկի, գովազդային աղմուկ։ Եվ դա իհարկե ձևավորում է նաև որոշակի հոգեբանություն մարդկանց մոտ։ Որսա է կյանքի չափանիշը։ Եթե ուզում ես այս աշխարհում ապրել, լավ գլուխդ գովել պիտի իմանաս, եւ ինչու՞ չէ, նաեւ դիմացինին, եթե պետք է լավ, պետք է գովեսներով կերագրես։ Ուրեմն սա դառնում է արդեն կյանքի չափանիշ։ Բայց այս ու վ հաստատված կյանքի չափանիշները ունեն խորը հակասություն քրիստոնեության հետ։ Այդ չափանիշներով քրիստոնեությունը ասում է, որ ով որևէ մեկը չի երջանկանում։ Այդ չափանիշներով մարդը հեռանում է Աստծուց եւ հետս հետե հետ հայտնվում է ճարի կապանքների մեջ։ Մարդը կորցնում է իր ազատությունը։ Մարդը երբևիցե այսքան կաշկանդված չի եղել, քան այսօրվա հասարակական կյանքում։ Ես նկատի ունեմ մարդու ազատության տեսանկյունից։ Մարդը հայտնվել է անտանելի կապանքների մեջ իবৈթ կապանքների մի զգալի masse գալիս են հասարակական հարաբերությունների կեղծիքից եւ փոխադարձ հարաբերությունների այդ ոչ քրիստոնեական սկզբունքներից մի անգամ այսպես մի հոգեոր խրատ կարդացի որ երբեք զգուում են մի վիճիր մի պատասխանիр եւ ուշադրություն մի դարձրու կարող է սա արդյոք պաշտպանիչ վահան լինել մեզ համար Այո, կարող է իհարկե պաշտպանիչ վահան լինել, ընդհանրապես քրիստոնեությունը ասում է, պետք է զգուշավոր վերաբերմունք այդ ամենի նկատմամբ, եւ եթե ուսումես կատարելության ճանապարով գնալ, իսպար հերացի դրանից։ Շնորհակալություն Տեր հայր, թույլ տվեք սրանով իզրափակել մեր այսօրվա զրույցը գովեստների եւ շողոգորդության մասին։ Սիրելյուն կնդիրներ, իմ ծրոցակիցներ, արժանապատիվ Տեր Մեսրոբ Քահանա Արամյանը։ Օրհնեծեք Տեր հայր։ Աստված օրհնի։ Բաղելուն գնդիրն է Վեմ Ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացնենք ձայնագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից